Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Կառավարությունն է մեղավոր, որ քաղաքացին աղքատ է։ Ինչ անի քաղաքացին, ամեն քայլի դիմում է։ Ձնծաղիկ ենք քաղում, բերում, ծախում, որ մի ցավի ոտք կոտրենք, ինչ անենք էլ։ Ես իմ քանի հազար հոգի ենք հվակված, որ եկել էր ճառում էր։ Հայաստանի հպարտ քաղաքացիներ։ Հիմի Հայաստանում հպարտ քաղաքացի կա։ Չկա։ Այդ պատերազմը հնենց ինքը դասավորեց, հնենց սարքեց, որ մենք ինչ հպարտ, մենք կիսակենդան մարդիկ ենք։ Դուք ինքներդ տենում եք ամեն օր մարդկանց բռնում կոխում ա բերդերը։ Ասում ա 300,000 հատ աշխատատեղ են բաժանել։ Ո՞ւր է այդ աշխատատեղերը։ Ո՞ւր է, որ մեկն է աշխատանքով ապահովված։ Իրանք պտի մեզ օգնեն, մենք թոշակառու ենք։ Հա ջահել ըլնեի կգնայի մի տեղ լապատկա կգցեի էլի, ինչ ա ելել։ Բայց դե ես մի չեմ կարա։ Հա 71 տարեկան մարդը գնա ինստիտուտ տված որտի աշխատի։ Օրինակ ես ինստիտուտ եմ տարել։ Դե դու պատկերացրու էլի։ Դե չի պատկերացնում ես ինչ անեմ։ Մենք էլ պտի մտածենք մեր մասին, բայց կառավարությունն է պետք ա մտածի։ Ես դրանք բոլորը լսել եմ, աղջիկ ջան, բարկացել եմ, ջղայնացել եմ շատ, բայց քաղաքացին ինչի ա, հիմա իմ սիրտը 9 ժամ բաց վիրահատույց։ Ես իմ օրինակով եմ խոսում, կողքիններիս մասին գործ չունեմ։ Ինչ բիզնես դնեմ, ասում ա 63 տարեկանն ինչ տարիք ա, որ 73-ն ինչ ա, 83, գիտեք, անգրագետ պտի չարտահայտվեն։ Բիզնես անելու համար բոլորս գիտենք ինչ ա պետք՝ գումար եւ մեծ գումար, նախ առաջինը, երկրորդը, եթե դու հիվանդ ես, հինգերորդ հարկից չես կարող իջնես առաջի կամ բարձրանաս, ինչ բիզնես անես, ինչով անես, ոնց անես։ Նիկոլի խոսքերով, թող իրանք գնան Իջևանում բիզնես անել։ Բա կառավարությունը չի մարա, բա բեր բրախ, բաց թողանք, մարդ հա էլի, թող գնա ապրի, չապրի, մեռնի, հա, դա ոնց կարելի ա ցենց մտածել։ Բա ինչի մարա ղեկավարությունը, որ մի բան մշակի։ Հիմա դու գնացեք Միացյալ Նահանգներ, հələ դեռ մարդիկ չմտած նպաստ են տալիս։ Ամեն ինչ, պայմաններ են ստեղծում։ Իհարկե շատ դժվար է այնտեղ, բայց մարդին սոված չեն թողում։ Եթե կարիք կա, ուտելու բանի ինչ որ տեղեր կա, չէ, միջոցառումներ են կազմակերպում, նպաստ են տալիս, խանութներ կա, գնում են բան են այստեղ, ուզում ես ինչ ուզում ես արա։ Գնա ապրի։